Շուշիի մատույցներում ամենայն հայոց կաթողիկոսին դիմավորելու եւ օրհնություն ստանալու համար հոս բազմություն էր հավաքվել՝ հոգևորականներ, պետական գործիչներ, զինվորներ, դպրոցականներ։ Տոնական տրամադրությամբ զուռնադը հորի հաղթական հնչյունների ներքո վեհապարի այցը վերածվում է իսկական տոնախմբության։ Հավաքվածները շտապում են րոպե առաջ ստանալ վեհապարի օրհնությունը։ Ամենայն հայոց կաթողիկոսը Արցախ է ժամանել մասնակցելու հանրապետության հռչակման տոնական միջոցառումներին՝ իր հայրապետական օրհնությունը բերելով Արցախի հավատավոր ժողովրդին։ Մենք ուրախ գոհունակ սրտով եկել ենք մասնակցություն բերելու Լեռնային Ղարաբաղի հանրապետության անկախության 20-ամյակի հանդիսություններին եւ մեր օրհնությունը բաշխելու հավատավոր մեր զավակներին։ Մեր հորդորը մեր պարգամը փոխանցելու իրենց, որպեսզի շարունակեն քաջարի իրենց ընթացքը, շենացնեն Արցախ աշխարհը եւ անպարտելի դարձնեն ու բարոր կյանք կերտեն այս օրհնյալ երկրում, որպեսզի մեր ժողովուրդ ապրեն միշտ խաղաղության մեջ եւ հարկ բարձացնեն առաստված այն բոլոր օրհնությունների համար, այն բոլոր շնորհների համար, որ Տերը արժանացնում է հայոց ազգին Արցախ աշխարհում։ Սամվել Բալայան, Բենյամին Ղարախանյան, օր